Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Հայտնաբերվել, որոնք քաղաքական բնույթի են եղել, որտեղ ես քաղաքական գործիչ եմ։ Իմ զանգերի վերցածումը կա, իմ տեղորոշումը, իմ SMS-ների ընթերցանությունը, իմ արտաքին դիտումը, իմ գաղտնալուսումը, այս ամբողջը իմ գործունեության մեջ, իմ 80% հավանականությամբ ոչ ժամանակային առումով քաղաքական ինֆորմացիա։ Տոպեք տեսնեմ, խնդրում եմ օգնել, տոպան տեսնեմ, այսքան որ հետազոտել եմ, ակը ինչ կա, մեղադրական բան չկա, պարզ ասել չէ, կմցնեին գործերի մեջ, ստեղը կթնկարեն համամուրում իրաց։ Այս մեջը հաստատ կան թեմաներ, որոնք ա, կամ պաշտպանական են, իսկ դրանք ինձ պետք են, բ, քաղաքական են, որովհետև ես քաղաքական գործիչ եմ, ու ինձ ոտից գլուխ թափ են տվել, ու ինձ ոտից գլուխ քաղաքական գործունեության հետ կապված ինֆորմացիան իմացել են։ Ես ուզում եմ իմանալ, իրանք ինչ գիտեն։ Ես եթե հանդիպել, օրինակ, տարբեր գործիչների հետ, ինչ են խոսել, ինչ ձայնագրություն է կա այս իշխանության ձեռքի տակ։ Ես ուզում եմ դա իմանալ, դա օրենքով է, չէ՞ իմ անձի վերաբերող տվեցություն է։ Մնացած մեղադրյալների մասով ինչպես պատասխան չես, 250 հոգու արձակներ են պատասխանում։ Այդտեղ իրանց է, բայց այս ինչ որ մենք թվարկում ենք, չի նշանակում, որ այս կանոն սահմանափակում է։ Մենք ինչ գիտենք մեջ ինչ կա, ապա պարզապես կընթարցելուց հետո, եթե ձեր ողջամիտ մտահոգությունը այն է, որ գործը երկարելու է, ամերիկանը շատ լավ հիմնավոր է, մենք հնդհացս է կատորները կկարդան, հնդհացս է կատորների մեջ հայտնաբերված տեղեկությունները երկարված, պատ է, պահին առան ժամանակային ազդեցության կդիմենք դատարանին այս համանյութը կցելու կամ քննությանը ենթարկելու համար։ Քննարկեմ հայտ է, դուք չեք կարա հասարակությանը բարձրացնել հետո, թե քի չեք տալիս մեզ առնչվող նյութերը ամբողջությամբ, ինչու՞ է, ինչն է պատճառը, որ մերժում է, ես կարամ դա ասեմ, որ դա մերժման պատճառը քննության կողմից կարող լինել, որ ընդեղ կամ ինձ արդարացնող բաներ կա, որոնք ես պատով են արել, չտենալու են դրեք փորձել են մի կողմ գցել, որովհետև չի համապատասխանում իրանց գծած հեքիաթին, և երկրորդը կամ բազմաթիվ քաղաքական բնույթի տեղեկատվություններ, որոնք հայտնվել են իրենց ձեռքերում։ Ես ուզում եմ հասկանալ, իրենք ինչ գիտեն իմ քաղաքական գործունեության մասին։ Այն չեմ ասում անձնական կյանք, դնում եմ մի կողմ։ Իմ քաղաքական գործունեության մասին 8 տարի հետաքննել են, ինչ գիտեն։ Ես չպետի չէ ապրեմ ամեն անգամ առավոտ զարգան տենամ իրանց սիլի կերևներում կամ հայկական ժամանակի էջերում հավաստի աղբյուրներով ինչ ինֆորմացիա ենք ձեր, թե ես որ տարում ում հետ եմ հանդիպել ընդիմադիր գործիչներ կամ անգամ իշխանական։ Ես պետի դա տեսնեմ, չէ՞ իմ ողջանի պահանջն է, օրենքով ինձ հետա քննել է, բարի եղեք օրենքով տրամադրեք ինձ տվյալները, բարի եղեք ձեզ չեմ ասում, քննության մարմիններն են ասում, չտվեցին, հիմա օգնենք որ բան։ Եվ խնդիրը նորից կրկնեմ, միայն քրեական գործի հանգամանքները չեն, թեպետ դա առաջնային է, երկրորդային է, բայց ոչ պակաս կարևոր, նաև ինձ համար է փաստը, ինչ քաղաքական բնույթի տեղեկատվությունը նրան ձեռք բերել, ինձ քաղաքական գործունեության մասին 8 տարիների հետ կապված, որովհետև այդտեղ այս հետազոտության արդյունքում իրանք ամեն ինչ ինձ նայել են, հա, մենակ ոչքի քարս երևի չեն հայտնաբերել ենք ամեն հետազոտվել ստեղ, և ես ուզում եմ հասկանալ ինչ են արել։ Եվ սա բնական պահանջ է, որը պետք է և ձեզ, որ դուք հասկանաք ճիշտ ու սխալ է, եթե դեռ չգիտեք։ Եվ հասկանաք ես, թե քաղաքական գործունեության խոչընդոտման ինչ աստիճանում է ես իշխանությունը, ինչ գիտի իմ քաղաքական գործունեության մասին, որ չպետք է իմանար, որ ես առիթով մտել եմ հեռախոսի մեջ ու կապվել եմ տարբեր եվրոպացի կամ տեղացի գործիչների իմ պերեպիստիկա, իմ հեռախոսազանգերը, իմ հանդիպումները, սա նայել են, չէ՞, 8 տարի նայել են պարզվում է։ Ես ուզում 6 տարի դեմ գերորեն իշխանության է կորը։ Այսինքն այդ ամբողջ ժամանակահատվածը համընկնում է իրանց իշխանության եղած կինելու պահին։ Ես ուզում եմ, պահանջում եմ, որպեսզի իմ քաղաքական գործունեության մասին այս որոշումների արդյունքում իրենց կողմից ձեռք բերված ինֆորմացիան հասանելի լինի նաև ինձ, որովհետև նորից կրկնեմ, խնդիրը միայն քաղաքական գործը չի, թեպետ դա առաջնային է, ու վստահ եմ մյուս մեղադրյալների մասով էլ մենք ենք կարդացողը, ես ձեր թեթև ձեռքով արագ նստած եմ կամերում, կարամ հանգիստ է թատորները կարդան, հանգիստ դանդաղ հանգամանորեն կկարդան, փաստաբաններից կպատմեմ, պետք ունի մեր զվատը հոտացքի դրան, դուք անհոգ եք, ինչ ժամանակի վրա դա չի ասում, եթե մտահոգված եք, որ ինքանանքը երկարացնելու, այսպես ասած, ևս լեգիտիմ առիթ է ունենալ ըստ ձեզ։ Աշխանյան,
Պարտորժան դատարանություն դատարանիստերի ընթացքում ներկայացված միջոցություններով բազմիցս սիգնալվել է այն հանգամանքը, որ այդ գործում արդեն մի շարք հաստատություններ, որոնք վերաբերել են մեղադրյալների դուստի, այդ հիմնավորմամբ միանում է միջնորդությանը գտնել որ այն հիմնավորված Ավարտել հայտարարում եւս ներսան միջազգային ծառայության համաշխարհի տվյալները ոչ միայն նրանց, որոնք մեղադրողական կարգեր ունեն, որպես մեղադրական բանակի ապահովից ավել տարածել, այլև նրանց, որոնք միջազգային կարգեր օգտագործել իշա մեր համերգությունը հաստատելու։ Իսկ դրան փոփոխի կարողանան դրան ներկայացնել պատժանը դինալ նրանց ապահովին։ Այն հանգամանքը, որ բաժանված մարմնի որոշակի գործերում տեղակայնության անջատել է մասեր եւ առողջապահական առանձին բաժնում, առնվազն այն ծավալով, որ համագործակցության ձեռքին երբեք այս քաղաքացիական գործի քննության փուլով դա հանդիսանում է այս քաղաքացիական գործի անբաժանելի մասը։